Սևանի լավաշի ցանցում շատ համեղ պատրաստում են եւ սպասում են ձեզ։ Բարիս ջան, Մեգրի պահով եմ ուզում հարցնեմ, որովհետեւ լուրերով պատտվում են շատ մարդիկ, բլոգերներ կա, որ տարածում են, ասում են Մեգրին դատարկվում է, ուզում ենք հասկանանք դա արդյոք այդպես է թե ոչ։ Այն որ այդ կառավարական պետական ինստիտուտները դուրս են դրվել, դրանք հրապարակային փաստեր են ինչ-որ իմաստով, այսինքն դա հերքելը կամ բան իմաստ չունի կամ հաստատելի իմաստ չունի, որովհետև դա եղած փաստ է, մեղրեցիները գիտեն։ Բայց ինձ մի բան ակնհայտ է, հա, ելնելով Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունից եւ կոպիտ ասած մեր ժողովրդի ատամները հաշվելու նրա փորձառությունից, ես չեմ կարծում Նիկոլ Փաշինյանը խաղաղ ճանապարհով պատրաստվում Մեգրին տալ, դրա համար դատարկում է, որ ադրբեջանցիները գանեն։ Ինչու՞, որտեւ Նիկոլ Փաշինյանը լավ է հասկացել, որ եթե խաղաղ ճանապարհով որևէ տարածք անցնի, ապա անգամ իր ընտրողները կոպիտ ասած կքառատեն իրեն։ Դրա համար դուք տեսել եք ցանկացած տարածքի կորուստ, այդ թվում նաեւ Արցախի վերջնական հայաթափումը տեղի ունեցել ռազմական գործողությունների ճանապարհով։ Ամեն անգամ դա լինելու է պատերազմի ճանապարհով, որպեսզի ինքը իր ընտրողների, իր ստերին հավատացողների կարողանա հավատացնել, դե որ ինքը ամեն բան արեց, հիմա չստացվեց, բանակը չարեց, զինվորները փախան, դասալիքներ կային, ուսը անում են այնպես, որ բնակությունը այսպես հիասթափված հեռանա իր բնակավայրերից, բայց ես չեմ կարծում, որ այս բանը քաղաքը հանձնելու խնդիր կա եւ դրա համար են դատարկում։ Կարող են հազար ու մի այլ պատճառ, այսինքն չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը մոտ կարող է, ասենք, պարգևավճարը մի քիչ պակասություն է անում ԿՊ-ին տալու, կամ այդ պարեկներին պահելու համար բյուջեն քչություն է անում, որոշել է Մեգրից գտնել։ Դա սա հավանական է, սա էլ է հավանական։ Այսինքն հազար վարկած կարող է լինել, բայց ես բացառում եմ, որ Փաշինյանը տարածքեր հանձնի, ոչ թե չի ուզում հանձնի, հանձնի առանց պատերազմի։ Ինքը պետք է միշտ զոհերով դա հանձնի, որ ժողովրդին կերցնի, դե հիմա ես ամեն ինչ արեցի, բանակը չպահեց։ Բարիս ջան, ես քո մոտ այս վերջի հարցազրույցդ քո նայեցի, Վատիկանի պահով էիր դու խոսում։ Ես ճիշտ ասած մոտ մի տարի ու կես առաջ էի դրա մասին խոսում, հա միշտ փրփնտրում էի ինֆորմացիա այսու մանգայ, ու քիչ-քիչ ճարում էի քեզ մոտ էլ, որ տեսա շատ ուրախացա, որ ինչ որ իմ մոտս արդեն ոչ որ պազլը կարողանում եմ արդեն հավաքել Վատիկանի հետ, որ համոզում եմ, որ դա վերջի վերջո ճիշտ էր, որ Նիկոլը Սյոտիկի Վատիկանի կողմից է ինչ-որ մի հարցերով ուղեկցվում, թե ամբողջովին է ուղեկցվում։ Նախ նկատենք, որ Միքայել Մինասյանը եղել է Վատիկանում Հայաստանի դեսպան։ Ուրեմն 2018 թվականի իրադարձություններից ընդամենը 2-3 ամիս առաջ Փաշինյանը մասնավոր այցով իբրև թե գնում է Վատիկան, որ եղել է հանդիպում Միքայել Մինասյանի հետ։ Ընդ որում ինքը այդ հանդիպմանը գնացել է կամ այդ այցին գնացել է Աննա Հակոբյանի հետ։ Հա, այդ ժամանակ էլ են իրար հետ գնում։ Ինչեմ ես սա պնդում, ինչեմ ես սա պնդում, կամ Նիկոլ Փաշինյանը սիրած ունի։ Հիշում եք այն հայտնի կարգին սքեթչը, որ ՉՄ ամուսինը 3 ձայներ հավաքի, կին ասում է, «Արա, ես սիրած ունես, հիմա կասեմ ինչի վետ ես հաստատել»։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը հրապարակեց մի լուսանկար, որտեղ ասում էր, որ գից գրառման, որ Հայաստանի իշխանությունները իրեն Ինտերպոլով շարունակում են հետախուզման մեջ պահել, դրա համար ոստիկանները եկել էին իր հյուրանոցի համար։ Նախ այդ լուսանկարում երևում է կանանցի պայուսակ, վարդագույն, դժվար Նիկոլ Փաշինյանը պես պայուսակ կրի, այսինքն այդ համարում եղել է նաև կին, ենթադրաբար Աննա Հակոբյանը, որը իրեն ուղեկցել է։ Իսկ Աննա Հակոբյանը կարևորագույն դերակատարում է ունեցել մշտապես Նիկոլ Փաշինյանի քաղաքը։ Հիմա եկեք միասին տրամաբանենք, եթե մարդը սուտ է հորինում, որ իբրև թե իրեն Ինտերպոլով հետախուզման մեջ են պահում, ու դրա համար ոստիկանները եկել են իր համար, ուրեմն մի հատ ավելի ահավոր բան կա, որը թաքցվում է, չէ՞, դրա տակ։ Ընդ որում իր հայտարարությունից հետո եւ Ինտերպոլն է ասել, որ ինքը հետախուզման մեջ չի, եւ Հայաստանի ոստիկանական բան լրատվական։ Այստեղ ես անդադ մտածում եմ, ինչ կարող է լինել, ինչ կարող է լինել, եւ վերջերս հանդիպեցի Telegram-ի մի ալիքով մի հրապարակման, որը պաստարոպես ասում են հետեւյալը, որ Փաշինյանի համար ու Մաքրուհին գտել է քյաշ գումար, իսկ դու գիտես քյաշ գումարը եվրոպայում պրոբլեմ է։ Եվ հենց Մաքրուհին է զանգել ոստիկանություն, դրա համար ոստիկանները ոչ թե եկել են ռեսեպշն, ոչ թե Փաշինյանին ասենք փողոցում են ձերբակալել, որտեղ եթե Ինտերպոլ, այլ եկել են հյուրանոցի համար ըստ էության խուզարկության։ Եվ այդ պատմությունից իրեն փրկել է հայտնի պերսոնաժը Միքայել Մինասյանը, որը ընդունել է նաև, որ Նիկոլ Փաշինյանը ֆինանսավորել է։ Հիմա եկեք տեսնենք հաջորդ Վատիկանը գնում երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը պաշտոնաթողությունից ընդամենը շաբաթներ առաջ։ Ընդ որում, եթե դուք ռուսական մամուլը ուսումնասիրեք, դուք կտեսնեք, որ
հանրապետական իշխանության առաջին դեմքերը եւ Սարգսյանը եւ Մինասյանը ըստ ռուսական մամուլի հրապարակումների այն ժամանակվա հրապարակումներ ոչ հիմա իրենց կապիտալը պահում են Վատիկանյան բանկերում Իսկ մենք շատ լավ գիտենք որ եթե դու փողդ պահում ես որևէ երկրում ու այդ փողը այդքան էլ օրինական չի կամ օրինականության խնդիրներ ունի ապա դու կամ շատ շատ ես վստահում այդ երկրին կամ ենթադրում ես որ դու կգտնվես իրենց այսպես վերահսկողության տակ կամ ազդեցության տակ առնվազն չէ դա բնական է փողը ենթադրում ես շատ ճիշտ է Ամփոփվում է նրանով, որ Վատիկանի կողմից հատուկ շքանշաններ են ստացել եւ Միքայել Մինասյանը, եւ Նիկոլ Փաշինյանը վերջերս եւ Արմեն Սարգսյանը, որը փախավ Հայաստան։ Ով որ ասենք շքանշան է ստանում, ինչ որ մի մարդուց, էլ ինչ որ մի կողմից, ուրեմն ինքը այդ ինչ որ մի այդ կազմակերպության ինչ որ մի անդամ է, որ ասենք այնպես պարզապես այնպես Փաշինյանին տրված շքանշանն էլ ասում է մատուցած ծառայությունների համար, բայց ինձ եւ ձեզ որպես քաղաքացի հայտնի չի գվատիկանին հետ իշ ծառայությունն է մատուցել։ Իրոք, իրոք։ Ոչ այդ ա եղել պաշտոնական, որ այդի շրջանակում տրվեր, ասենք դե հիմա վարչապետը հարգել։ Ոչ այդ ա, ոչ պապն ա եկել այստեղ Ռոմի, այսինքն այդ ծառայության մասին գիտեն միայն Վատիկանում եւ երևի այդ Վատիկանի հետ կապված մարդիկ։ Իրոք ինձ շատ հետաքրքիր, ասենք Ռոբերտ Քոչարյանը ու Սերժ Սարգսյանը ես միշտ ուզեցել եմ հասկանալ իրար հետ չունեն ինչու չունեն ես այս թեմայի մասին խոսելուց առաջ պետք է զգուշացնեմ որ ես Ռոբերտ Քոչարյանի ընկերը չեմ ընտանիքի անդամ չեմ քաղաքական թիմի անդամ չեմ ես խոսում եմ որպես լրագրող իմ վերլուծությունն է ուրեմն մի բան ակնհայտ է որ Ռոբա Սերժական ասված կլանը կամ Ղարաբաղյան կլանը իրականում գոյություն չունի, դա միֆ է։ Եվ դրա օգտին խոսում է ամենավառ փաստը, որ 2021 թվականին այս մարդիկ առանձին են գնացել ընտրությունները, այսինքն եթե նրանք լինեին ինչ-որ հարցերում համախոհ, միասին կգնային ընտրությունների, ոչ թե առանձին, կամ մեկը չէր մասնակցի ընտրությունների։ Այսինքն նույն մարդիկ, նույն քաղաքական պատկերացումները չունեն։ Չափազանցություն են կամ գուցե նաև ստի են ձգտում են լուրերը, որ Ռոբերտ Քոչարյանը փորձում էր գալ իշխանության միջև 2018 թվականը, որովհետև նախ Ռոբերտ Քոչարյանը ասեցյալ իրավիճակին, ներքաղաքական իրավիճակին ծանոթ մարդիկ գիտեին, լվացել էր իր ձեռքերը ամբողջապես, չուներ կուսակցություն, չգիտեմ, չուներ քաղաքական ինչ-որ ներկայացվածություն։ Իր համար հանգստանում էր, բադում։ Այո, գնացել հանգստանում էր, այո, արյուծներ, սերֆինգ, ես ընդորում սիրում եմ իր վարած հանգիստը, ակտիվ տղամարդու հանգիստեր, մարդը դինջանում է։ Չնայած ձեզ ասեմ, իրականում եթե նայենք ճշմարտության աչքերին, ինքը հանգստանալու իրավունք չուներ, ինչու՞, որովհետև Հայաստանի նման երկրում նախին նախագահները չեն կարող ուղղակի ձերքերը լվալ դուրս գալ գնալ իրենց գործերով զբաղվել։ Քանի Ղարաբաղյան հարցը լուծված չէ, իսկ այդ հարցի առանցքային դեմքերից մեկն է, ինքը չեն կարող գնալ հանգստանալու։ Բայց եկեք վերադառնանք այլ տեսանկյունից։ Ուրեմն, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի իշխանության օրոք ամենահայտնի լրատվամիջոցներով, որոնք հետո պարզվեց, որ ֆինանսավորում են հենց այդ իշխանությունների կողմից, 10 տարի շարունակ թիրախավորվել է Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն մարտի 1, հոկտեմբերի 27 իշխանությունն իրենց դեմքով չեն խոսել, բայց հնարավորություն տվել են, որ ուրիշները խոսեն։ Եվ սա տրամաբանական է, տեսեք, ես սրա բացատրությունը տամ եւ հարցում շատերը կհամաձայնեն։ Ուրեմն դուք հիշում եք 2011 թվականին սկսվեց իշխանություն ընդդիմություն բանակցություններ, Տեր-Պետրոսյան հանրապետական Սերժ Սարգսյանի թիմերը բանակցում էին։ Եթե հիշում եք։ Այդ բանակցությունները մարտի 1-ից հետո էին։ Ես թիմերը ըստ էության այդ բանակցություններով նաև ինչ որ համախոհական, այսպես մտնոլոր ձևավորվեց։ Մարտի 1-ի ողբերգության մասով որպես գործող գլխավոր ակտորներ էին Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանը։ Երեք նախագաներ, հա։ Հիմա Տեր-Պետրոսյանն ու Սերժ Սարգսյանը դառնում են համախոհներ ըստ էության ինչ որ գլոբալ հարցերում։ Հիմա ձեզ համար հասկանալի է, չէ՞, որ եթե Տեր-Պետրոսյանն ու Սերժ Սարգսյանը իրար հասկացել են, Ռոբերտ Քոչարյանն էլ ձեռքերը լվացել էր քաղաքական կյանքից, ապա ելնելով այն բանից, որ մարտի 1-ի գլխավոր պատասխանատվությունը մեկի վրա պիտի բարձվեր, հետ մեկը ընտրվեց Ռոբերտ Քոչարյանը, ասես եւ Տեր-Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանի թիմերը եկան ըստ էության այդպիսի համաձայնության եւ 11 թվականից հետո Նիկոլ Փաշինյանը ազատ արձակվեց, հնարություն տվեց
հարկը մտնի խորհրդարան, ընդ որում շատ կասկած է լիճանապարով եւ այդ թվականից սկսած բոլոր դժբախտությունների մեջ մեղադրվում էր Ռոբերտ Քոչարյանը։ Ասենք կոպիտ ասած Ռոբերտ Քոչարյանը սարքել էին, մարդասպանի կերպար էին տվել, Արնախումի կերպար էին տվել եւ ամեն անգամ երբ Սերժ Սարգսյանի դեմ դժգոհություն էր հասունանում, այսպես պատեքստ ասում են, ուզում եք Ռոբերտ Քոչարյանը հետ գա ու այդ սարսափից մարդիկ որ արդեն այդ կերպարից վախենում էին, ասում նորը նա դեթո Սերժ Սարգսյանը մնա, մենակ Ռոբերտ Քոչարյանը չգա։ Պլաններում որ Մեղրին հանձնի, հետո իշխանությունը ում այդ դեպքում հանձնելու թողնի գնա, ինչ որ տենց բաներ դու տեսնում ես, թե չէ, ինչ որ փախնի, ինչ որ թե ինքը մտածում է որ բոլոր նրանք, ովքեր ասում են, թե Նիկոլ Փաշինյանը ինչ որ մեկին իշխանություն կհանձնի, այդ մարդիկ Նիկոլ Փաշինյանին չեն ճանաչում, հա, անկեղծորեն չեն ճանաչում։ Նիկոլ Փաշինյանը վերջի ռուսերն ասած վարիանտ սաղ սպիսատ քանի Աննա Հակոբյանի վրա, կասի ինքնա։ Չէ, լուրջ եմ, չէ, դու ֆիքսի տա, լուրջ եմ ասում, սա ես ամենայն լուրջ ճամբ եմ ասում։ Չմտնելով այդ մարդկանց ընտանիք, որտեղ դե Աննա Հակոբյանն էր քաղաքը, բայց եթե իմանա այդ բանը Աննայի դեմ ցուցմունք տալով ինքը մի օր ավել կմնա իշխանություն, ինքը ցուցմունքը կտա։ Հասկացա։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, այդ մարդը, ես գիտեք որտեղից է ձևավորվել, ուրեմն 2018-ից հետո իշխանապողություն էր եղել, դե այդպես կարծիք կա, չէ՞, դե որ ժողովուրդը բերել է, ժողովուրդն կարող է անի։ Հա։ Ես Նիկոլ Փաշինյանի որ ծանոթին հանդիպում էի, որ Նիկոլ Փաշինյանը դա աշխատել են, ասես 10 տարի, 20 տարի առաջ, ասում են Բորիս, դու չես պատկերացնում իշխանությունում ձեռքն անգել, այս մարդը կյանքում էլ իշխանություն չի տա, բացի արու թափելու, այսինքն միայն արյան ճանապարհով ինքը կարա թողնի իշխան, եթե ինքը իշխանություն թողեց, ուրեմն մեծ աղետ է բերելու։ Այսինքն այս մարդը ինքնակամ, եթե ժողովուրդը այսպես մի համուր չհավաքվի, չգնա այդ մարդու այսպես վարատնիկից բռնի, օձիկից բռնի, դուրս չպրտի կառավարությունից դեպի նախանցա փողոցի այդ նշենք, ինքը ինքնակամ երբեք չի թողնելու այդ իշխանությունը։ Դուք մոռացել եք, որ Երրաբլուրում, ես այդ օրը եղել եմ Երրաբլուրում, ուրեմն Նիկոլ Փաշինյանի համար շատ կարևոր էր պատերազմից հետո հայտնվել Երրաբլուրի տարածքում։ Ահա։ Դուք հիշում եք, զորով մարդկանց հավաքեցին, 10,000 մարդ հավաքեց։ Նիկոլ Փաշինյանը այդտեղ էր եկել իր երեխաների ձեռքը բռնած։ Հասկանում եք, ինքը հանուն իշխանության գիտեր, այնտեղ կարող է բախում լինի, չէ՞, այնտեղ էր հակառակ ժողովուրդներ հավաքած, ինքը իր երեխաների ձեռքը բռնած էր եկել, այսինքն իր մեսիջը վիզուալին է, որ ես պատրաստ եմ հանուն իշխանության զոհել իմ երեխաներին, ով է պատրաստ նման զոհաբերության։ Եվ երբ որ ինքը այդ ամենով եկավ լծվավ Երրաբլու, ես ինձ ճանաչողները գիտեն ում է այդ օրը խոսել, ես ասեմ Նիկոլի իշխանությունը պահեց, որտեղ շատ սիմվոլիկ էր Երրաբլուր մտնելը, եթե ինքը այսքանից հետո կարողացավ մտնել Երրաբլուր իր երեխաներին անգամ պատրաստ զոհելու ճանապարհով, ապա ինքը պահել է վստահաբար իշխանությունը, ուրեմն իր հարցը լուծել է, այսինքն չկա այն դիմադրության օջախը հակափաշինյանական այնքան ուժեղ չէր, որ ինքը չմտներ Երրաբլուր, ուրեմն ինքը արդեն կարողացել է իշխանություն պահել, դա շատ կարևոր բան է։ Դա գիտեք ինչիա նման, երբ որ կոպիտ ասած մարդասպանը, բոլոր իմանան որ նա մարդասպան ու նա հանգիստ գնա մասնակցի այն մարդու թաման ու ինքը սպանել է, ու ծնողներին էլ բռնի ոտ ու ձեռ են կոմկցի։ Այո, ինքը այդ ժամանակ, երբ որ Փաշինյանը եկավ Երրաբլուր եւ կարողացավ մտնել Երրաբլուր, ես ասի սա մի նոր տեսակի հրեշ մենք ստացանք, նոր լեվելի հրեշ, ինքը այս աշխարհը անցավ, այսինքն մի աշխարհ բարձր գնաց, ավելի ինչ ճիշտ եք բացատրում, հա, ես այս վերջերս որ եկել եմ Երևան, հրապարակում էի ցուցերներ, կանգնած խոսում էինք ու ինձ մի միտք ասեցին, որ շատ ես տպավորվեց մեջս, ասես որ ես երկրորդ ընտրությունները եղավ, Պուտինը ուզում էր, որ նո Ռոբերտ Քոչարյանը ընտրվեր, բայց Էրդողանը չթողեց, ասես չէ, պետք է Նիկոլը լինի ու դրա համար Նիկոլը եղավ, ոնց որ Պուտինը գնաց դրան, որ Նիկոլը լինի, ի՞նչ ես կարծում ես պահով։ Դրանք փաստարկված խոսակցություններ են։ Նախ, այն որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պահել է Էրդողանը, դա ապացուցում է փետրվարի 25-ին, եթե չեմ սխալվում, գլխավոր շտաբի արված հայտարարությունից հետո, ամենաարագը եւ ամենաբարձր մակարդակով արձագանքել է Թուրքիայի հանրապետությունը նախագահի մակարդակով, ասելով, որ իրենց համար անթույլատրելի է ռազմական հեղաշրջում Հայաստանում, ռազմական հեղաշրջում կարող էին անել գեներալները, որոնք հայտարարություն էին արել, որոնք ավանդաբար կապված են Ռուսաստանի հետ։ Թուրքիան Հայաստանի հանրության համար չի Էրդողան այդ հայտարարությունը, դա հայտարարություն էր Պուտինի համար, Ռուսաստանի համար, որ եթե դուք աջակցեք
եւ Հայաստանում ռազմական հեղաշրջում տեղի ունենա, ապա մենք ապա մեր պայմանավորվածությունները ուրեմն չեն գործելու տարածաշրջանի հետ կապված։ Եվ այդ օրվանից հետո Փաշինյանին իշխանության է պահել Էրդողանը, եւ ըստ էության ուղիղ պայմանագիր ունի այս իշխանությունը։ Գիտեք, Փաշինյանը շատ մեծ ցանկությամբ էր գնում Էրդողանի երթմնակալության արարողությունը, ինքը ստիպված էր գնում, ինքը գնում էր քաղաքը վերադարձնել, ինքը գնում էր կոպիտ ասած, գիտեք ինչ էր գնում։ Պատմությունից էլ գիտեն, չէ՞, որ արքայից արքա, եթե որևէ մեկը թագադրվում էր տարածաշրջանի համար, են տակի փոքր արքաները գնում էին, չէ՞, իր երթմնակալությանը, հավատարմության երթում տալու։ Նիկոլ Փաշինյանը գնալով Էրդողանի երթմնակալության արարողության այդ լայն ժպիտով, որ Էրդողանին բարևում էր, ինքը ըստ էության աշխարհին ցույց տվեց, որ ինքը ընդունում է Էրդողանի ազդեցության օրինականացումը Հայաստանում եւ տարածաշրջանում, եւ ինքը գնացել է հավատարմության երթում տալու, այսինքն ընդունելու Էրդողանի որպես քաղաքական գործչի գերիշխանությունը։ Այնպես որ այդ խոսակցությունը իրական է։ Իսկ ես ասենք, որ ինքը Էրդողանի մոտ էր գնացել, ես տեսնում էի այնտեղ ոչ թե ասենք մի պարտված վարչապետի, այլ ես տեսնում էի ասենք մի հատ հաջողված ագենտի, տեսեք ես ինչ լավ կարողացա այդ օպերացիան իրագործեմ, ու ինքը այնտեղ որպես պարտված չէր, ինքը որպես ագենտ էր, այնտեղ իրան լավ զգում այդ կարգավիճակում տեսա։ Ես վստահ չեմ, որ 2018-ին, երբ Փաշինյանը գալիս էր իշխանության Թուրքիայի ազդեցության գործակալներ, թե ոչ 18-ին, բայց 2021-ի այդ ժամ հայտարարությունից հետո ես վստահ եմ, որ առնվազն 21 թվականից ինքը հանդիսանում է Թուրքիայի ազդեցության գործակալ, որտեղ Էրդողանն է պահել իր իշխանությունը։ Եվ ես գիտեմ այդ առումը, որ 21 թվականի ընտրություններում էական դեր է խաղացել նաև այն իմ ունեցած տեղեկություններով, սա որը ինքս հավում եմ անում ինձ եւ իմ ոչ հայտնի աղբյուրին, հա, այսինքն չհրապարակող աղբյուրին։ Նախ մենք գիտենք ընտրություններին Ռոբերտ Խոչանին չի տրվել աջակցություն ռուսական կողմից, եւ ինքը հավաքել է մաքուր իր ձայները, այն ինչ որ կարող էր իր թիմով անել։ Ռուսական կողմից եղել է առաջարկ, արդյոք Ռոբերտ Խոչանը պատրաստ է իշխանության գալու դեպքում շարունակելու այն գիծը փաստաթղթերի տրամաբանությամբ, ինչ ստորագրել է Նիկոլ Փաշինյանը։ Որքանով որ ես գիտեմ, երկրորդ նախագահը ասել է, որ դա իր կենսագրության եւ համոզմունքների դեմ գիծ է, եթե ինքը եկավ իշխանության, ինքը փորձելու է փոխել այդ տրամաբանությունը հնարավորությունների սահմանում, առանց Ռուսաստանի շահերին վնասելու, եւ այդտեղից, որքանով որ ես եմ հասկացել, արձագանքը եղել է հետեւյալը, որ եթե այդպես է, ամենայն հավանականությամբ Հայաստանում իշխանություն չի փոխվի։ Եվ այդպես էլ եղավ, մենք գիտենք, որ հատկապես Ռուսաստանի դեսպանությունը ընտրությունների ժամանակ ակտիվորեն աշխատել է Նիկոլ Փաշինյանի օգնի։ Իհարկե Ռուսաստանի դեսպանությունը, Ռուսաստանը կարծում եմ վստահ էր, որ Փաշինյանը մնալու է այն փաստաթղթերի տրամաբանության շրջանակում, որը ստորագրել են Պուտինի հետ նաև։ Բայց Փաշինյանը փաստորեն կարողացավ համոզել Ռուսաստանին աջակցել իրեն, բայց մյուս կողմից ընտրությունների հաջորդ օրվանից աշխատել է Ռուսաստանի դեմ։ Եվ հիմա Ռուսաստանը ըստ էության իր փորած փոստ է ընկել մեծ իմաստով, որովհետև աջակցել է մի մարդու պահել իշխանության, որը դակավարասվասոբնի չի, այսինքն վստահելի չի, եւ կարող է իր իշխանությունը հիմա դիքրել արևմտքի կողմ, եւ Ռուսաստանի վիճակը բավական ծառացել է, Ռուսաստան չգիտի, նախ չի կարողանում հանրային տրամադրությունները դեպի իրեն թեքել։ Ես ամրանը եւ Մոսկվայում էի, հանդիպեցի մի հետաքրքիր գործչի հետ, ինքը ասում էր, որ Փաշինյանը այնուամենայնիվ ոնց որ պայմանավորվածությունները դեռ Արցախը ընկած չէր, այսինքն հայաթափված չէր։ Ես ասում եմ, գիտեք, իմ համոզմունքներ եւ հիմա էլ է, դա ես կարծում եմ ճիշտ դուրս է գա, ցավոք սրտի, որ Փաշինյանը այո, ընդհանուր ինչ որ կոնտուրներում կպահի պայմանավորվածությունները Պուտինի հետ, բայց ինքը տակից իր սատելիտներով այնպիսի հակառուսական ալիք է բարձրացնում Հայաստանում, որ երբ որ ինքը թռնի այդ պայմանավորվածություններից, հանրային աջակցությունը լինելու է իր կողմ, եւ Ռուսաստանը ոչինչ չի կարողանալ։ Եվ ըստ էության մենք այդպիսի պատկեր էլ ստացանք։ Այդպիսի պատկեր էլ ստացանք, որովհետեւ գեներացվեց հակառուսական մի ալիք, եւ Արցախի վերջնական հայաթափումը մնաց ռուսների վրա, այսինքն գործը արեց Փաշինյանը Ռահայում, այն ճանաչելով Արցախ, ճանաչելով Ադրբեջանի մաս, բայց իրականում պատասխանատվությունը մնաց ռուսների վրա։ Բայց եթե անգամ Փաշինյանը հակառուսական տրամադրություններ չգեներացնի, ես կարծում եմ օբյեկտիվ է, որ պատասխանատվությունը մնացել է Ռուսաստանի վրա, հիմա բացատրեմ ինչու։ Ոչ թե այն պատճառով, որ ես կարծում եմ Ռուսաստանը հանձնել է Արցախը, ոչ։ Ես կարծում եմ Ռուսաստանը իր դերում
իր ստանձնած դերում եւ իր վերսած պատասխանատվության գոտում չի գտնվել, ինչու։ Դուք եկեք, քանի որ մեր հանրությունը շատ գողական հանրություն է, եկեք գողականով բացատրենք, հա, մարդկանց։ Պատկերացրեք, որևէ, այսինքն X օրենքով գողը ապրում է այսի տարածքում, եւ այդ տարածքի ոնց որ պատասխանատվությունը իր ձեռքի տակ է, իր տարածքի պատասխանատվությունը իրենն է, ինքն է ոնց որ պատասխանատու դրա համար, եւ բոլորը այդտեղ իրեն են ենթակա, հա։ Եթե տարածքում որևէ կոպիտ ասած հարիվ կարողանում է այնպես անել, որ այդ գողը լուրջ խնդիրներ ունենա, այո, այդ հարիվը շատ մեծ սխալ է գործել, բայց պատասխանատու, այսինքն մեր տարածաշրջանի գողը Ռուսաստանն էր, չէ՞, այսինքն ինքն էր ասողը։ Եթե Նիկոլը կարողացել է ռուսների գլխից թռնել, այո, Նիկոլը վատ բան արել, բայց ռուսները այնքան թույլ են գտնվել, որ իրենց գլխից թռել են, որովհետև ուժեղ պետության գլխից չեն կարող թռնել ուղղակի։ Այս առումով ես կարծում եմ Ռուսաստանը իր պատասխանատվության չափը ունի, եւ այո, պետք է հարց տալ ռուսներին, ասելով, որ գիտեք, մենք համարում ենք, որ այս տարածաշրջանում դուք եք ասողը, եւ դուք էլ եք այդպես ներկայանում ոնց որ։ Եթե դուք հիմա ասում եք, որ Նիկոլը ձեր գլխից թռել է, դա ճիշտ ասած ձեր խնդրն է, որովհետեւ մենք երկտերություն չենք, որպես չգիտեմ Հայաստան, բայց դուք գերտերություն էիք եւ կարող էիք վստահաբար իրավիճակը թեքել այլ կողմ։ Պատերազմից հետո ես միշտ զգացել եմ, որ Նիկոլը ամեն ձև չուզեցել միջանցք տա այն կարգավիճակով, որով ուզում է Ռուսաստանը, ասենք կարող է ինքը ուզում է Թուրքիային տա ճանապարհ կամ միջանցք, բայց չի ուզում այն կարգավիճակով, որով որ ռուսներն են առաջարկում, ասենք կարող է ինքը Ամերիկայի տարբերակին գնա, բայց այն, որ ես տեսնում եմ, դաժե մի պահով էլ տեսնում, ասում որ Արցախ երևի տվեց այն բանով, որ ասես, լավ, Արցախը տան, գոնե միջանցքը չտամ, պահեմ այս պահով։ Տեսեք, Էդգար ջան, շատ հետաքրքիր հարց է տալ, եթերից առաջ ասում եք, որ լրագրող չեք, բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ չէ, ես ձեզ վստահեցնում եմ, որ Հայաստանի շատ լրագրողներ կերազային այդ խորությամբ տրամաբանական հարցեր տալ եւ խնդիրները այդքան ճիշտ դիտարկել։ Այո, Նիկոլ Փաշինյանը խնդիր ունի ոչ թե միջանցք տալու չտալու հետ, Նիկոլ Փաշինյանը ռուսերին չի ուզում այդ միջանցքը տալ։ Դեսեք, երբ որ դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը մտածում էր, գուցե կարծել էր, որ մտածում էր Ղարաբաղը տա, կարող է միջանցքը չտա, դա նույնն է, որ ասենք գյուղի ինչ որ պուտան կա, տրակտորիստերից մեկին տա, բայց որոշի, որ մյուսին չի տալու, վստահաբար այդ մյուսին էլ ստիպած կլինի տա, որովհետև եթե իր գործը տալն է, ինքը բոլոր տրակտորիստերին տալու է։ Հիմա եթե ինքը Ղարաբաղը տվել է եւ աշխարհում ունի տվողի համբա, ինքը միջազգն էլ է տալու, մի բան կարող է փոխվել, որ այսինքն որոշի օրինակ ֆերմայի տարածքում այդ տրակտորիստին տալու, կամ ուն ֆերմայի տարածքում այդ տրակտորիստին տալու, հա։ Հիմա խնդիրը սա է, որ մի բան ակնհայտ է, տեսեք, ինքը կարող է օրինակ տալ, ասենք ազատ ճանապարհ, ասի դե եկեք գնացեք, ռուսներն էլ թող չգան, հա։ Թուրքերը օրինակ կարող են Հայաստանում վարձել երկու դեգեներատիվ, ասենք ախպեր ավտոմատը վերցրու, այդտեղից որ թուրքական ավտո անցնում կրակի վրա, եթե այդ ճանապարհով կանցնի թուրքական մեքենան, կկրակեն, թուրքական բանակը կլցվի այդ միջանց, այդ ճանապարհ, ասի ախպեր, մենք քաղաքացիներին սպանում ենք ստեղ, դրա համար մենք մտանք, տեսեք, չէ, երկու ամիս հանգիստ Հայաստանի ինչ ռեժիմ սահմանել էր, այտենց գնում գալիս էինք, բայց քանի որ մեր քաղաքացիներին սպանել, մենք մեր զորքերը մտնում են, որպեսզի անվտանգություն ապահով։ Թուրքիան այս հիմնավորմամբ 30 կիլոմետր խորացել է Սիրիայի տարածք, ասում ախպեր, քրդերը ինձ սպառնում են իմ անվտանգությանը, Սիրիայի քրդերը, ոչ թե Թուրքիայի։ Ես դրա համար 30 կիլոմետր մտնում եմ Սիրիայի տարածք, իմ բանակը մտնում է քրդական Աֆրին, Քոբանի քաղաքները, վերցնում եմ իմ վերահսկողության տակ, որ քրդերը իմ սահմաններից 30 կիլոմետր հեռու լինեն։ Ուղղային կենտրոններից մեկը Ստրատֆորը, վերջերս հրապարակել էր մի զեկույց, որում բառացի եմ ցիտում, ասում է, չնայած Հայաստանի արևմուտքի հետ աճող կապերին և նաև զինական աջակցության արևմուտքի, Հայաստանը այնուամենայնիվ չունի իր ձեռքի տակ այնքան լծակներ, որպեսզի կարողանա չկատարել Ալիևի պահանջները տարածման եւ սահմանների հետ կապված։ Ու դրանից մի պարբերություն վերևեր խոսում է, տարածումը միջանցքի մասին է, սահմանները անկլավներ կոչվածի մասին են։ Այսինքն եթե
ամերիկյան էս կարևորագույն հեղինակավոր ուղղային կենտրոնը։ Ես այսօր եթերներից մեկում ասել եմ, Հայաստանում երբ որ ասում են ուղղային կենտրոն, իշխանության հետ կապված, դա հասկանում են, որ այդտեղ բնակալեզների, այսինքն հասկանում են, որ Սյոպա Սաֆարյաններ են ամերիկացի, հավաքվել են իշխանությանը հաճելի բաներ ասելու, չէ, այնտեղ լուրջ մարդիկ են, վերլուծաբաններ են նստած, եւ իշխանությունները իրականում լսում են, ոչ թե իշխանությունները վերլուծաբաններին ասում են նրանք ինչ խոսեն, այլ վերլուծաբաններն են ասում, թե իշխանությունները ինչ անեն։ Երբ Ստրատֆորը գրում է, որ Հայաստանի արևմուտքի հետ աճող կապերը չեն օգնելու խուսափել միջանցք տալու, դա նշանակում է, որ Հայաստանը լուրջ խնդիրներ ունի։ Հայաստանը այստեղ ինչ պետք անի։ Հայաստանը այստեղ, այո, արևմուտքի հետ իր կապերը չկորցնելով, իր բացական հարաբերությունները չստեղծելով, պետք է անել ամեն բան, որպեսզի ցույց տա Ադրբեջանի եւ Ռուսաստանի դաշնության մերձեցում, լավ հասկանալով, որ այդ մերձեցումը մեր հաշվին է լինելու։ Այսինքն Հայաստանը պետք է ամեն բան անել, որ առաջին հերթին Ռուսաստանի համար լիներ վստահելի գործընկեր, երկրորդ հերթին Ադրբեջանի թույլ տրված փոքրիկ թեկուզ հակառուսական հայտարարությունները, քայլերը բանակիտական ճանապարհներով աշխատացներ Մոսկվայում, որ այնտեղ պրոհայկական դիրքորոշումներ ավելի ձևակերպեն, փոխարենը Հայաստանը ինչ անում, այնքան ամենաբարձր մակարդակով անում են հակառուսական հարաբերություններ, այսինքն ադրբեջանցի դիվանագետները փաստերի խնդիր չունեն, որպեսզի դա վերցնեն, դրան Մոսկվա համոզեն, որ հայերին չպետք չի օգնել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն իր իշխանությամբ փաստերը առատորեն ապահովել է, եւ ադրբեջանցի կարծում դիվանագիտության ֆակուլտետի առաջին կուրսի ուսանողներ փայլուն դիվանագիտություն կարող վարել Մոսկվայում պրո-ադրբեջանական, հենվելով Փաշինյանի տված այսպես փաստերի վրա, հիմնավորումների վրա, փաստերի վրա։ Խոսքը նրա մասին է, որ ընդամենը չստեղծենք նոր վտանգներ Հայաստանի համար։ Հայաստանը իրականում ինչքան էլ այստեղ շենքեր են կառուցում, փող է փռում, տուրիստներ են գալիս, ռազմաքաղաքական առումով, անվտանգային առումով ծայրահեղ ծանր վիճակում է գտնվում։ Որ ասում է Արցախը Ադրբեջանա կամ այնտեղ, որ ասում է Արցախի ժողովրդին ոչ մի վտանգ չի սպառվում։ Միրզանի բերանը մաքում փակեցին Փաշինյանի հայտարարությամբ։ Ընդ որում Փաշինյանի հայտարարությունը ընդհանրապես անսպասելի էր, այսինքն ինքը այդ հայտարարությունը չպետք է անել, բայց քանի եթե պետք է սպասել մաքի նիստին, ինքը որպեսի հանգարտ այնտեղ Ադրբեջանի դեմ ինչ-որ դվիժենի ռուսերն ասած չլինի, այստեղից պաստը տվեց, ադրբեջանցի դեսպանը ասաց, այ Միրզոյան, Միրզո օղլի կամ չգիտեմ ինչ օղլի, եկո վարչապետը ուրիշ բան ասում, ինչ-ես խոսում, ինչ էթնիկ, սա նորմալ է, հա, գնացեք մի հատ իրար հետ ճշտեք, իմիջալոց ադրբեջանցիները իրենց մոր փորն են ընկել Փաշինյանի շնորհիվ, սա գնայք։ Երեք տեսա մի հայտնի ադրբեջանական շատ ուժեղ պոլիտոլոգի, այնտեղ ինքը խոսում էր, որ այդ պատերազմի ժամանակ, 44-օրվա պատերազմի ժամանակ Ռուսաստանի կողմից այս 400-ով կրակոց է եղել, իրան կրակել են Ադրբեջանի կողմ, որ կանգնացնեն այդ զորքը, ու Ալիևը դրա մասին այդքան ինքը չթողեց, որ այդքան էտի տարածվի այդ ինֆորմացիան, ինքը էլ խոսում էր, ու ես էլ հիշեցի, որ այնտեղ իրանց կողմից այդ նավերն էին եկել, կանգնել էին, ես ինչու եմ ասում, արգելի երկար, ես ինչու եմ ասում, Հայաստանը պետք է աշխատեր, Հայաստանը պիտի աշխատեր, գիտեք, ռուսները ստիպված են դրա մասին չխոսալ, բայց 44-օրյա պատերազմի ընթացքում, քանի որ Փաշինյանը այնպեսի փայլուն դիվանագիտություններ վարում, որ անգամ պարսիկներն էին մեր վրա ճանապարհ փակել, ռուսները ստիպված են եղել 102-րդ ռազմաբազայի ամբողջ պայծերը դատարկել, որ հայկական բանակին մատակարարումներ անեն, հետո ինչ որ ռուսները չեն կարող, իրենց վիճակի ձելելով չեն կարող ելնել ասել մենք սենց բան ենք արել, որտեղ Ադրբեջանը միանգամից կօգտվի այդ տեղեկատվությունից, սա ես ասում եմ որպես լրագրող, դե հիմա ռուսները կարող են ասել Բորիսը սուտ ասում, բայց մենք հո գիտենք, որ ռուսները քայլեր են արել, մենք հո գիտենք, որ ինչ որ ձևերով իրանցիներին համոզել են մեկ շաբաթ հետո, 44-ի սկզբից սկսվելուց մեկ շաբաթ հետո ճանապարհը բացվի, դա Փաշինյանի շնորհքը չի եղել, դա նաև ռուսների միջամտությամբ է եղել։ Հիմա այստեղ շատերը կասեն մենք ռուսին ենք պահում կամ չեմ ան, պրոստը չէ, ֆակտերով մենք ուզում ենք մի հատ հասկանանք ինչ է եղել։ Ռուսին պահելու, չպահելու խնդիր այստեղ չկա։ Ես պատրաստ եմ ռուսական կողմին քննադատել, պատրաստ եմ ասել, որ ռուսական կողմը ունի սխալներ, բայց երբ Հայաստանի իշխանությունը չլինի Փաշինյանը, ես վերեմ օրինակով, պատկերացրեք, որևէ մեկի ընտանիքում հայրը խաղամոլ է, հա, համաձայն եմ, համաձայն եմ, հիմա այդ մարդը հելնում
կազինոների դեմ է բողոքում, ասում աղբեր անար, հա, հասկացեք որ կազինոները վատ, բայց կլինի ձեր խաղամոլ հոր հարցը լուծեք, ասենք գոնե սեփականության վկայականը իրավունքից փոխեք, փող մի թողեք մոտը բան, նոր հելեք կազինոների դեմ պայքարեք։ Ես եւ դուք ասենք գալիս ենք իշխանության, չգիտենք դե հիմա որ Ղարաբաղը ծախված է։ Հա, հա։ Այսինքն Ղարաբաղը տված է, նրանք որ վերցնում են, վերցնում են տալու համար։ Այդ վիճակն է, էլի, շատ ապսուրդ է։ Հիմա դու գալիս ես հայրենասերմով տեսնում ես ընկեր, ձև չկա, քո ձեռքով են տալու, բնական է, չէ՞ որ դու ասես ես հրաժարական կտամ։ Փող ռադնի վարչապետի աթոռներ մնացածներ։ Եթե այդ մարդը վարչապետի աթոռը չի թողել ու ստորագրել է տալը, ուրեմն այդ տալը ընդհանրապես իր հետ կապ։ Ուսուսիկ փուսիկ լրիվ։ Այո, այստեղ ուրիշ բան ասեմ, տեսեք։ Ի պատերազմի ընթացքում կոչ եղել ռազմաքաղաքական ինչ որ կոմիտե ստեղծելու, որին կներգրավեն նախագաները, բան, չէ՞, նախկին հայտի գեներալներ, բան։ Տեսեք, եթե Նիկոլ Փաշինյանը ծրագիր չէր իրագործում, ասենք ես ինքն տրամաբանությամբ եմ, ասում, ախպեր, եթե ես լինեի վարչապետ, ես ծրագիր չիրագործեի, ծրագիր չլինի իրագործածը, ես այդ խորհուրդը կձևավորեի, ինչի՞։ Որովհետև կնայի, որ այդ խորհրդում մտնում են իմ հիմնական անդիմախոսները, եթե պարտություն լիներ, կասեի, ախպեր, այդ պարտությունը դուք էլ իմիտ հավասար եք տարել։ Այնեսոր ոչ ես կոմ, ոչ ենքում։ Եթե հաղթանակ լիներ, էլ ես եմ վարչապետը, իրանցել ձեր չէի տա, պարզ է, իրանք էլ ինչ-որ ավելի հեղինակությունները կբարձրանան, բայց ինչ ա եղել, Փաշինյանը մերժել է այդ գաղափարը։ Ընդ որում է, դա այդ առաջարկ եղել այն ժամանակ, երբ որ Փաշինյանը հստակ իմացել է, որ ինքը պարտվում է, որ պատերազմում մենք պարտվում ենք։ Ուրեմն, այստեղից ինչ եզրակացություն, որ Փաշինյանին պետք չէր, որ պարտության ընթացքը փոխվեր, որտեղ ամեն դեպքում այդ նախագահների մասնակցությունը կարող է ինչ-որ բեկում մտցնել, չէ՞, տեսականորեն։ Իրան պետք չի եղել, որ այդ ծրագիրը խաթարվի։ Իրան պետք է եղել, որ այն ինչ որ իր մտքում կա կամ իրեն կա հրանտված, միջև վերջ իրականացվի։ Թե չէ, առողջ տրամաբանությամբ ինքը ուրախությամբ կընդուներ այդ կոմիտեի ստեղծումը։ Կբերեր բոլորին քսարքեր պատասխանատու ու նա դու պատերազմից հետո որևէ մեկ ասել, որ մենակ դու ես պարտվել։ Մեկի Շուշի պահով եմ ուզում հարցնեմ, որովհետև անկեղծ ասած ես այս միջև այս մի շաբաթ առաջ ես գիտեի, թե Շուշի պաշտպանությունը կատարել է Սերյան Օհանյանը, նու ընդեղ իրան օգնական էլ որպես Վանեցյանը, բայց հետո որ մի քիչ էս հարցը բարձրացնելով բանով, ոնց որ մի քիչ հասկացա, որ Իրար ջան, այս խնդիրը նրանում է կայանում, որ Փաշինյանը հրաշալիորեն տիրապետում է քաոս տեղեկատվական, հանրային քաոս ստեղծելու արվեստին, ու մարդկանց ոնց ստեղծումա պատկեր, որ իրականության ոչ մի կապ չունի, ինչու ես կարող եմ հաստատ այդ մասին ասել, որովհետև ես Վանեցյանը տեղել եմ պատերազմում, իր ջոկատի կազմում, ու Վանեցյանը ոչ մեկի տեղակալը չէր ընդեղ, ոչ էլ Շուշիում տեղակալ էր, և ավելին իր պատասխանատվության գոտին Շուշից դուրս էր, և այդ տարածքերը մինչև այս Արցախի վերջին հայաթափումը շարունակում էին մնալ, Շոշում էին, Շոշի հատվածումը շարունակում էին մնալ հայկական վերահսկողության տակ, բայց այնպես չի, որ Վանեցյան ընդեղ ռեմբո էր, չգիտեմ, այդ որ թողին սաղին քթերը, չէ, մարդին տվել էին պատասխանատվության ինչ-որ հատված, մարդը պահել է այդ հատվածը։ Ընդ որում, Վանեցյանի ջոկատը, այսինքն մենք, պատերազմից վերադարձել ենք այն ժամանակ, երբ որ Շուշին ընկել էր, և բոլորի համար հասկանալու պարզ է, չէ, Վանեցյանը գեներալ մարդ է, ԱԱՊ-ի թաղել նախկինում իր կապեր է, բոլորի համար հասկանալի է, որ պատերազմը պրծել է, գոնե իր համար այդ ինֆորմացիան հաստատ է։ Այո, Սերյան Օհանյանը այնտեղ ինչ-որ պատասխանատվություն ունեցել է, բայց որ ասեն Շուշիի հրամանատարն է եղել, մի քիչ դա ճիշտ չի լինի, որտե շատ ճիշտ չի լինի, որտե իրականում Սերյան Օհանյանը Չէ՞, շատ են ասին ոչ մեկ չէին թողի, որ Շուշին մոտիկանար Սերյան Օհանյանը, որտեղ ընդ որում ուրիշ խնդիրներ կա։ Բայց այստեղ ինչ է, մի բան դուք պետք է պատկերացնեք, որ Արցախյան 44-օրյա պատերազմը հեչ նման չէր համազորային դասական այն պատերազմների, որ մենք ֆիլմերում ենք տեսնում։ Ես ինքս որպես ակնատես վկայ եմ ասում, հա՞, այնտեղ մի ջոկատը ոչ մի կապ չուներ է մի ջոկատի հետ, այսինքն եղել է դիրք, որը ավելի բարձրունքում է, եղել է մեր տղաների դիրքը, և եղել է մի փոքր հեռվում, բայց ավելի խորքում, հա, ձախ, ավելի խորք հայկական դիրք, որը ըստ տեղեկությունների մեկ օր առաջ ընկել էր ադրբեջանցիների ձեռքը, բայց հաջորդ օրը այդ Արցախի հետախուզությունը գնում է դիրքը հետ ավերցնում, բայց քանի որ ես վարձունքում գտնվող դիրքը չգիտեր, որ այդ դիրքը հետ են վերցնում, շարունակում են կրակել այդ դիրքի վրա,
Այդ հիրավիճակը հարթվում մի պարագայում, երբ որ այնտեղից քայլելով մարդ է գալիս, ասում է այս մի դիր, ասում է, որ այնտեղ հայերը հետ են վերցել։ Դու պատկերացնում ես, այդ պատերազմում ինչ բարդակ է եղել։ Եվ սա կազմակերպած, բացի թողի վիճակ, այս բարդակը կազմակերպած է եղել։ Այսինքն, այնտեղ ամեն ջոկատ իր ռացիաներն էր տարել, օրինակ իր ռադիոկապի միջոցներն էր տարել, որը կապ չուներ միայն ռադիոկապի հետ, այսինքն դու կարող էիր մաքսիմում քո ժողատի տղաների հետ կապ ունենալ։ Բայց թե կողքինները ինչ են անում, օրինակ մենք, մեր ժողատի տղաները առնչվել են մի իրավիճակի, սեպտեմբերի 8-ի գիշերը կարծեմ, եթե օրը չեմ շփոթում, մեր այս հիմնական տեղակայման վայր են գալիս արցախցիներ, ասում են, որ այն հատվածը, որտեղ ձեր տղաները կանգնած են, բոլորը իջել են, կողքի հենակետերը իջել են, հետ են քաշվել, ձեր տղերքը մնացել են, չեն գալիս, ասում են, միչև Վանեցյան հետ չխոսեն։ Ասում են, եթե այդտեղ շարունակեն մնալ, վարի են գնալու նրանք, որտեվ իրանց կողքը էլ հայեր չկան, իրանք մնացել են, ոնց որ հայերից առաջ, հայկական մյուս զորամիավորումներից առաջ, ու մի կերպ կապ ենք հաստատել այդ տղաների հետ, Վանեցյանը ճշտել է, որ իրանց կողքը մարդ չկա, ճշտել է պաշտպանության բանակի հետ, նոր այդ տղաները ասել դուք էլ հետ իշեք։ Հակառակ պարագայում այդ մարդիկ կամ զոհվելու են, կամ գերի էին մնալու, որովհետև կողքի մյուս հենակետերի ժողովուրդը իջել էր, ինչ որ մեկի հրամանով։ Նույն վիճակը նաև Շուշիում արդեն վերջի օրը, երբ որ նոյեմբերի 7-ին, երբ որ Արայիկ Հարությունյանը ինչ որ տարհանման հրամանս ստորագրեց, Ստեփանակերտում պտտվում էին ավտոբուսներ, տրուպերներով հայտարարում են, ովքեր կարող են իրեն մի վերցնեք, դուրս եկեք, քաղաքից տարհանում են։ Գիտեք, քաղաքից դեպի Երևան ինչպիսի խցանում առաջացավ, մի քանի կիլոմետրի մասին է խոսքը։ Այդ Արայիկ Հարությունյանի այդ դեգեներատ որոշման հետևանքով մարդիկ խոճապար փախտում են։ Բայց ինչի՞ տենց արեց։ Դե հիմա պետք է քաղաքից վերադառնանք, որ հարցնենք։ Մենք սպասում ենք, որ մարտերը տեղի ունենալու արդեն քաղաքի ներսում, նոյեմբերի 7-ին։ Նոյեմբերի 7-ին ուրեմն մեկ էլ տղաները գալիս են, ասում են Շուշից ամբողջ զորքի իջնում է, տանկով, ծանր տեխնիկայով, զենքով, զրահով զորքի իջնում է։ Հարցնում են, ինչ է իջնում, ասում են հրաման, բայց ոչ մեկ չգիտե հրամանով ա տվել։ Հասկանում եք, ախր ամբողջ բարդակը այդտեղից էր գալիս, այսինքն կառավարում չկար, ինչ որ մեկը հրաման էր տալի ու վերջում անհասկանալի էր դառնում, այդ հրաման տվողը ով է։ Որտեղ միջև հիմա չեն կարում հասկանանք, թե ով է Շուշի պաշտպանությունը կատարում, ասում են 33 պազիվներով եղել է մի մարդ, Արտուշ Հարությունյան, Ասկերանից, ու չենք կարում հասկանանք, էլի մի հատ իրոք հասկանանք, ով է վերջի վերջը Շուշին պաշտպանությունը իր վրա վերցել, իր այդ հրամանատարը եղել։ Այդ Շուշի պաշտպանություն կազմակերպել է, եկեք։ Հա, ու ասում են, սկի չել եղել, պրոստը ես ինչ եմ ասում, որտեվ կրվող տղեկ ասում է, մենք ուզում էինք եթե այն Շուշի պաշտպանությունը մասնակցենք, ասում էին դա 33 պազիվնոյով մարդն է զբաղվում, ասում ենք ով է, բայց այդ 33 պազիվնոյը, ոչ մեկ չգիտեին ով է 33, ասում է ես դաժե ես վերջերս հայ ֆիրներով խոսացի Ժորժան, ով գիտի 33 պազիվնոյով, նոր հասկացան, ասին դա Արտուր անով մարդն է եղել, որ 90 թվականներից կա ինքը։ Լավ, Բարիս ջան, ես շատ ժամանակը չխլեմ, շատ շնորհակալություն, հուսով եմ այս մեր եթերը իր արձագանքը կունենա, ինչ-որ մի մենք հետաքրքիր ժողովրդին ինֆորմացիա կփոխանցենք, ու տա աստված էլի շուտով էլի հանդիպենք։ Շնորհակալ եմ Երգա ջան, հետաքրքիր էր քեզ հետ զրուցել, պատասխանել քո հարցերին, նաև քո լսարանի առաջ հանդես գալ, շնորհակալ եմ։ Մոսկվայում Սևանի լավաշ հացի արտադրամասը իր մասնաճյուղերով շարունակում է հաղթական առաջ գնալ։ Ավելացնելով իր տեսականին Սևանի լավաշ, մատնաքաշ, փախլավան, լամաջո, գաթան, խաչապուրին և ոչ միայն, մի տարբերակում վաճառվում են պահածոներ, կամպոտներ, իսկ մյուս տարբերակում լավաշ, հաց, խաչապուրի, գաթա, փախլավա, լամաջո, ժինգյալով հաց, գաթա, լավաշն էլ դե չեմ ասում։ Այստեղ Սևանի լավաշում փորձարար խոհարարները ուսումնասիրել են հացու և քաղցրեղենու արտադրության տարբեր բաղադրատոմսեր, միջև գտել են մեր հայկական տարբերակը, այն ինչ համեղ է և փորձված։ Մաղթենք մեր հայությանը, գործերին հաջողություն, մեծ հաղթանակներ և խաղաղ երկինք։ Պահպանենք մերը և անուշ լինենք։